աղուհացավ հարսանեկան երաժշտության ուղեկցությամբ Վանաձորի Արցախ պուրակում հավաքված հանրությունը դիմավորեց Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի անդամներին։ Ժառանգություն համախմբում հաղթանակ կարգախոսով առաջնորդվող դաշինքը հանրահավաքի միջոցով վանաձորցիներին ներկայացրեց նախընտրական ծրագիրը, բայց մինչ այդ համախոհները միմյանց ներկայացրին, ով որտեղ է ծնվել, որտեղ է սովորել, ինչ է արել երկրի համար։ Մենք ժողովրդավարներ ենք, ազատ արժեքների գրողներ ենք։ Ռաֆի Հովհաննեսյանը ես արեմտքում գրթությունը ստացած, մեր կյանքի մեծ մասը այնտեղ անցկացրած, եւ ավ ասիկ այս վերջի ամիսներին, որ Սեյրան Օհանյանի հետ մոտիկից աշխատում, ցտկում եմ, որ նույն դիպի մարդիկ ենք։ Այս ընտրությունները կանխագուշակելու են հայ ժողովրդի ճակատագիրը հետագա տասնամյակների համար, ասում է դաշինքի անդամ Վարդան Օսկանյանը։ Ճիշտ չի պնդումը, թե այսօր ընդդիմություն չկա, կա եւ այն էլ ինչ գունագեղ ընդդիմություն, թեկնածուն ցույց է տալիս դաշինքի խորհրդանիշը։ Իշխանությունների բաց թողումների կամ սայթաքումների մասին այլևս խոսել չի ցանկանում փոխարենը ներկայացնում է այն չորս ուղղությունները, որոնցում իրենց դաշինքն առավել ուժեղ կարող է հանդես գալ։ Երկրում ժողովրդավարության իրավահավասարության հաստատում, դիվանագիտություն եւ արտաքին հարաբերություններ, տնտեսության զարգացում, բանակաշինություն եւ ռազմական անվտանգություն։ Դաշինքի ղեկավարությունը եւ նաեւ հատկապես այստեղ գտնվող ռեյտինգային մեր падգամավորական տեխնացունները արժանի անձնավորություններ են, նրանք առանձնանում են իրենց պրոֆեսիոնալիզմով։ Ժողովրդի կողքին լինել, ժողովրդի հետ միասին իշխանություն ձևավորել, ասել է, թե իշխանությունը հանձնել ժողովրդին։ Այս կարգախոսով էլ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի հանրահավաքը եզրափակեց դաշինքի անդամ Սեյրան Օհանյանը։